Ինչպես եւ խոստացել էի, շարունակում ենք մաթեմատիկական բանաստեղծությունները։ Սալվին ունի 6 եղբայր, 2 քույր ու հայր ու mãe։ Փորձիր հաշվել, սիրուն Վարդ, տանը եղանկան ի մարդ։ Անին տուն վերեց 4 օղաբլիթ։ Կարո՞ղ ես հաշվել, սիրելի Լիլիթ, եթե դրանցից 1-ը քեստա Անիի ձեռքին, որքան կմնա յոթ հատ նապաստակ շավարշը ծերեց երկուսն էլ սոսը այսօր նվիրեց փորցիր գուշակել ողջը միասին քանի նապաստակ եղավ շավարշին ճամանի մոտ կան վեց ժամապահ որոնք հսկում են անյերգյուղ անա եթե երկուսն էլ նրանց միանան ժամապահները որքան կդառնան 8 ցանեցի լուսամուտից 6 դիտիկներ իչան ծառից ցածում քանի դիտիկ եղավ երբ երկուսն էլ մնիցիչան Ձև վրա բացաթում 8 կակավեն ոստոստում երբ երկուսն էլ միացան նրանք քանի հատ դարցան հասասենյակում կար 6 նստարան 3-ն էլ Բերին Արսեն ու Արան նրանցից հետո մտանք դասարան այնտեղ մենք տեսանք քանի նստարան 6 նապաստակ ունեմ ես փորձիր հաշվել վարթերես երբ երկուսը ես քեստամ ես քանի հատ կունենամ փորձիր հաշվել ճիռվարոս Եթե 7-ից անենք 4, ի՞նչ կստանաս, մտածիր, պատասխանը ինձ հայտնիր։ Տատդ քեզ տվեց անուշ մեղրաձոր, 5 հատ հյութալի եւ կարմիր խնձոր։ Երկու խնձոր էլ թե պապիկըդ տա։ Նրանց քանակը որքան կդառնա։ Սիրելի հետևորդներ, սպասում եմ ձեր պատասխաններին։ Եթե ձեր բալիկները դիտել են այս տեսանյութը, ճիշտ կլինի, եթե անձամբ փորձեն լուծել խնդիրները։ Եթե ձες դուր եկավ աջակցեք ինձ ձեր հավանումներով գրեք մեկնաբանություններում ձեզ հուզող հարցերի մասին